Կրթության որակ փոխող Դիլիջանի միջազգային դպրոցը օրինակ կդառնա Մոսկվայում հաջորդ սեպտեմբերից բացվող նույնադիպ կրթօջախի համար։ Ինտերնացիոնալ դպրոցի գաղտնիքներին ծանոթանալու եկած ուսուցիչներին հանդիպել է Լիլիթ Մուրադյանը։ Արդեն 3 տարի UWC Դիլիջանը տարբեր երկրներից եկած աշակերտների տունն է դարձել։ Այս տարի երկրների թիվը հասել է 84-ի, միջազգային դպրոցն ամփոփում է տարին։ Նորություններ միշտ կան, ասում է դպրոցի տնօրենը, բայց փիլիսոփայությունը նույնն է։ For the world, a message. Մենք աշխարհին ուղերձ ենք տալիս, որ բոլորս կարող ենք սովորել միասին ապրել, խաղաղ։ Այս երիտասարդները, որ սովորում են այստեղ, մեր ապագա առաջնորդներն են, և եթե մենք կարողանանք նրանց փոխանցել այս ուղերձը, դա մեր մեծագույն ձեռքբերումը կլինի։ Դենիս Դևիդսոնը շուտով վերադառնալու է Անգլիա, այժմ դպրոցի հաջորդ տնօրենի տեխնատուներին են ընտրում, անելիքների մասին է պատմում։ Build a strong Մենք ծրագրում ենք ամուր կապեր կառուցել Հայաստանի կրթական համակարգի հետ, օգնել նրանց ապահովել ապագայի կրթություն։ Արագ փոխվող աշխարհում մեզ մասնագետներ են պետք, որոնք ապագայի համար են։ Չսպասել, մինչև ապագան գա, այլ գնալ դեպի ապագան, դպրոցի դնթն է։ Աշակերտները այս մոդելը իրենց հետ կտանեն, կողքի խաղաղ ապրելու բանաձևն էլ հետը։ Սիրիա վերադառնալուց հետո իմ գլխավոր անելիքներից մեկը երկրում կրթական կյանքի վերսկսմանը նպաստելն է, քանի որ այս պատերազմի պատճառով շատ երեխաներ դադարել էին դպրոց գնալ, ուսանողները եւս։ Էլիֆը Թուրքիայից է, ասում է Հայաստան գալու ընտրությունը հատուկ չի եղել, այդպես է ստացվել, բայց իրեն միշտ է հետաքրքրել, ինչ երկիր է Արարատի մյուս կողմում։ Բայց ինքը 1000 կիլոմետր ուզակցել։ Գուցե հազարավոր կիլոմետրերով հեռու եմ իմ տնից, բայց ինձ այստեղ օտար չեմ զգում։ Առաջ մտածում էի, ինչ տարբեր ենք մենք, իրանցիները, հույները, բայց այստեղ 1 տարի ապրելով հասկացա, թե որքան նման ենք մենք բոլորս։ Իր սիրած տոլման այստեղ էլ կա, Թուրքիայում էլ, Պաղեստինում էլ։ Ասում է դա ընդհանուր մշակույթ է, փորփրելու կարիք չկա։ Կուրսը մայիսին ավարտելուց հետո միանգամից ուշակ չի վերադառնա, որոշել է որպես կամավոր աշխատել այստեղ, հայերեն սովորել էլ կհասցնի։ UWC Դիլիջան ամենահաջողված օրինակն է մյուս տարի Մոսկվայում բացվող Լետովո դպրոցի համար։ Ուսուցիչները փորձի փոխանակման են եկել։ Գալինա Պաստուրը դասավանդելու փորձ է կուտակել Ամերիկայում, Շվեյցարիայում, զարմացել է մշակութային ավանդույթներով հարուստ երկրում կա 21-րդ դարի այսպիսի դպրոց։ Ազատ տարածությունը, որ այստեղ տալիս են երեխաներին, դա էր ինձ համար նոր։ Երեխաները կերտում են իրենց անհատականությունը։ Իրենց տեսածն ու լսածը կտանեն Լետովո, ասում են, եթե դու պատրաստ չես սովորել, ապա երբեք չես կարող սովորեցնել։ Լիլիթ Մուրադյան, Արտակ Գևորգյան, օրակարգ։